Այստեղ այնքան շատ գեղեցիկ աղջիկներ են շրջում, եւ ես սուրբ չեմ, դուք դա էլ եք հասկանում, չէ՞։ Դերասան, մեդիամագնատ, Իտալիայում 4 անգամ վերընտրված միլիարդատեր վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին ամենաազդեցիկ գործիչներից էր։ Նրա կյանքը համեմված էր սկանդալներով, բունգա-բունգա երեկույթներով ու ամուսնալուծություններով։ 2009-ին Լարիոն, միլիարդատեր վարչապետի երկրորդ կինը, հրապարակավ հայտարարել էր, որ ցանկանում է բաժանվել, քննադատելով Բերլուսկոնիի վարքագիծը երիտասարդ կանանց հետ։ Նրանց բաժանման ընթացքը ձգվեց 5 տարի։ Բերլուսկոնին իր շուրջ ստեղծված սկանդալներից շահեց։ Նա եւ իր թիմը դրանք ներկայացրին ոչ թե որպես անձնական խնդիր, այլ դատական համակարգի քաղաքականացում, ձախերի դավադրություն, մեդիայի կողմնակալություն։ Իսկ բունգա-բունգան նրան պահեց հանրային ուշադրության կենտրոնում։ Քաղաքական բրենդի համար տեսանելիությունը երբեմն ավելի կարևոր է, քան բարոյական անբասիրությունը։ I did try and her. She was married. Huge news, Sarah. No, Nancy. Նախընտրական փուլում գտնվող Թրամփի շուրջ անձնական ամենամեծ սկանդալի՝ Access Hollywood ձայնագրության մասին է տեսանյութը։ 2005 թվականին արված գաղտնի ձայնագրությունում նա կոպիտ ու սեքսիստական ձևակերպումներով խոսում էր մի կնոջ մասին, հայտարարելով, որ նրա կարգավիճակը թույլ է տալիս ոչ պատշաճ վարքագիծ։ Տարածված տեսանյութն ընտրական մրցավազքում Թրամփին ճնշեց, բայց նա, ըստ ամերիկյան մամուլի, այն գործածեց հասարակության բևեռացումը խորացնելու եւ իր հաղթանակն այդպիսով ապահովելու համար։ Թրամփն անձնական հարցը դարձրեց քաղաքական ցատկի ու Միացյալ Նահանգների 45-րդ նախագահ դառնալու զսպանակներից մեկը։ Наш брак. Մենք բաժանվել ենք, քանի որ գրեթե երբեք չենք տեսնում իրար։ Պարոն Վլադիմիր Պուտինն ամբողջությամբ կլանված է աշխատանքով։ Անձնական կյանքը 7 կողպեքի տակ պահելուց հետո Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը կնոջ հետ նման հայտարարություն արեց։ Մամուլը խոսեց ու այդ ֆոնին ձևավորվեց խիստ կենտրոնացած առաջնորդի կերպար։ Բայց ի տարբերություն արևմտյան գործիչների, Ռուսաստանում անձնական սկանդալը քաղաքական մեծ ազդեցություն չունեցավ։ Քաղաքականության մեջ կարևոր է ոչ թե սկանդալը, այլ այն, թե ինչպես է այն ներկայացվում։ Նույն սկանդալը կարող է մեկին կործանել, իսկ մյուսին դարձնել ավելի ուժեղ։ Անի Աբաղյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։